մեր, որ հերկինս Քայություն քո եղիցին կամք քո որպես հերկինս եւ հերկրի ըսած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկյաս մեզի չարեզի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն իմաստություն հոր Հիսուս դուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո համենայն շամ Իչար խորհրդոցի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քարարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն Համեցեք Մենք անցած շաբաթ ընդմիջեցինք, հուսամ լավ եք այս ընթացքում, զատկական տոնակատարությունները անցկացրեցիք, մասնակցեցիք, թեև մենք հիմա դեռ էլի շարունակում ենք այդ հինանց շրջանի մեջ ապրել, մինչև գիտեք հոգեկալուստ հինանց շրջանն է, 50 օրերի շրջանն է, Եվ բոլոր օրերին մենք էլի հիշատակում ենք, տոնում ենք Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Ամեն անգամ զատկի տոնին եւ դրանից հետո միշտ այդ անդրադարձն ենք ունենում, որ զատկի տոնը տեղի ունեցավ, մասնակցեցինք, ստացանք Քրիստոսի հարության ավետիսը, բայց այդ ավետիսը ինչ փոխեց մեր կյանքում։ Սա երևի թե ամենակարևոր հարցն է, որին որ մենք պիտի անդրադառնանք, մանավանդ այս կիրակին է մեզ տալիս այդ հնարավորությունը։ Գիտեք, որ այս կիրակի կոչվում է կրկնազատիկ եւ այսօր մեր եկեղեցիներում պատարագի ընթացքում ընթերցված ավետարանը այն հատվածն է, երբ որ Թովմա առաքյալին է դիմում Քրիստոս, գիտեք պատմությունը, որ երբ որ առաջին անգամ հարության տոնին Քրիստոս հայտնվեց վերնատան մեջ իր առաքյալներին, Թովմա առաքյալ այնտեղ ներկա չէր։ Եվ երբ որ Թովմա առաքյալը հետո իր ընկերներից, աշակերտներից մյուս լսում է, որ Տերը հարություն է առել որ Տերը հարություն է առել, ուրեմն Թովմա առաքյալը ասում է մինչև որ չտեսնեմ ձեռքերի գամերի տեղերը, կողոցված կողը, չշոշափեմ, չեմ հավատա։ Թովմա առաքյալը իր այս ձևակերպման համար ընկալվում է իբրև թերահավատ, շատերն են ասում։ Թովմա թերահավատը կամ անհավատ Թովման, ով կասկածեց Քրիստոսի հարությանը։ Բայց իրականում Թովման անհավատ չէր եւ թերահավատ չէր։ Իրականում խնդիրը ոչ թե թերահավատությունն էր, այլ այն, որ Թովման իր աշակերտների, իր ընկերների, իր աշակերտ առաքյալ ընկերների այդ տված ավետիսի մեջ չտեսավ այն ինչ որ իրականում ինքը պատկերացնում էր եւ մտածում էր որ պիտի տեսնի։ Ոգևորված առաքյալները ուրախացած ասեցին Թովմային, որ Տերը հարություն է առել։ Բայց իրենց մեջ, իրենց հայացքի մեջ, իրենց կեցվածքի մեջ, իրենց կյանքի ընթացքում Թովման չտեսավ այն փոփոխությունը, որտեղ Թովմա առաքյալը մտածում էր, որ եթե մեկը տեսել է հարության Քրիստոսին, այդ մարդու կյանքը պիտի փոխված լինի, ինքը չի կարող նախկինը լինել։ Հիմա նույնը կարծում եմ յուրաքանչյուրս կարող ենք այդպես մտածել։ Հիմա եթե մենք լինեինք այդ երջանիկը, ում կհայտնվեր հարության Քրիստոս առաջին դարում, եթե ապրեինք։ Ուրեմն պատկերացնում ենք մեր կյանքը գոնե տեսականորեն, գործնականում չգիտեմ, ինչքանով կփոխվեր մեր կյանքը, բայց գոնե տեսականորեն պատկերացնում ենք, որ բնականաբար մեր կյանքը պիտի փոխվեր։ Այդ փոփոխությունը, այդ ներքին փոփոխությունը Քրիստոս չտեսավ, կներեք, Թովմա առաքյալը չտեսավ, միայն տեսավ ոգևորություն։ Եվ դրա համար կասկածեց, ոչ թե որ ինքը կասկածում էր, որ Քրիստոս հարություն կարող էր առնել։ Հիմա այս նույն
այս կիրակի այս խորհուրդն է, որ մենք մեր աչքի առաջ ունենք եւ նաեւ այս պատմությունը այսօր մեզ առիթ է տալիս մտածելու։ Մենք հարության տոնին ստացանք Քրիստոսի ավետիսը հարության եւ դա փոխանցեցինք մարդկանց, մեր ընկերներին, մեր ընտանիքի անդամներին, ում որ հանդիպեցինք, հավատացին այդ մարդիկ մեր տված ավետիսին, թե ոչ, թե էլի միայն ոգևորություններ եւ ուրախություններ։ Ուրեմն ամեն անգամ մենք այս ավետիսը ստանալիս Քրիստոսի թե հարության, թե ծննդյան ավետիսը ստանալիս եւ ինչ որ մեկին այն փոխանցելիս, գուցե մենք այդ միջակայքում առիթ ունենանք մտածելու այս մասին։ Երբ որ ես ինչ որ մեկին փոխանցեմ Քրիստոսի հարության ավետիսը, այդ մարդը կհավատա իմ տված ավետիսին, թե ոչ, թե ուղղակի դա այսպես կենացի նման է կամ ընդունված ավանդույթ է, այդպես իրար ասում ենք ու անցնում գնում ենք, այդպես ընդունված է, առանց դրա բովանդակությունը կամ դրա իմաստը հասկանալու խորությամբ, հոգևոր իմաստը նկատի ունեմ։ Այս կարևոր հարց է։ Իրականում հոգևոր կյանքի մեջ շատ կարևոր է, թե մենք ինչ ենք ապրում, ինչ ենք զգում եւ որքանով այդ մեր զգացածը գործնականում մեր կյանքում դրսևորվում է։ Հիմա քիչ հետո մենք դրան էլի կանդրադառնանք ավելի մանրամասնորեն, բայց եւ մեր այսօրվա թեմային նաեւ առնչված մենք կխոսենք էլի այս մասին, բայց մենք անդրադառնանք 21-րդ գլխին Գործք առաքելոցի, որտեղ որ մենք հասել էինք եւ նաեւ այս 21-րդ գլխում նկարագրված պատմությունների խորհրդի շուրջ մտորելիս եւ նաեւ այստեղ արկա պատգամների շուրջ մտորելիս մենք նաեւ կանդրադառնանք կրկին այս թեմային։ Որքանով հավատքը պետք է կենթանի լինի մեր կյանքում, որքանով մենք պիտի այդ հավատքի մեջ գտնենք այդ ազատությունը, որտեղ որ մենք պիտի ապրենք մեր հոգևոր կյանքը եւ ապրենք այն արժեքներով, որը որ Քրիստոս մեզ տվեց, իբրև պատվիրան եւ իբրև պատգամ։ Մինչ այդ ես կուզեմ նաեւ մեր այն մարդկանց, ովքեր որ ուղիղ եթերով մեզ հետևում են, ասելու, որ եթե կունենաք հարցեր եւ նաեւ դա ձեզ է վերաբերում, եթե կունենաք հարցեր, կարող եք վերջում տալ, իսկ ովքեր որ ուղիղ եթերով են մեզ հետևում, կարող են մեկնաբանությունների մեջ ուղիղ եթերի գրել իրենց հարցերը եւ մենք վերջում նաեւ կանդրադառնանք հնարավորինս կանդրադառնանք այդ հարցերին։ Պողոս Արաքյալը ճանապարհորդում է դեպի Երուսաղեմ, գալիս է դեպի Երուսաղեմ եւ 21-րդ գլուխը հենց այդ պատմությունն է, որ նկարագրում է, երբ որ Եփեսոսից Պողոս Արաքյալը եկավ Տյուրոս, որից հետո Կեսարիա, Կեսարիայից հետո Պողոս Արաքյալը նոր հասավ Երուսաղեմ։ Երբ մենք նրանցից բաժանվեցինք, նկատի ունի Եփեսոսի համայնքից եւ հավատացյալներից, ու նավ ելանք, ուղիղ առաջ նավարկելով եկանք Կոս, հաջորդ օրը Ռոդոս, այնտեղից էլ Պատրա, գտնելով Փյունիկե գնացող մի նավ, նստեցինք այն ու գնացինք։ Երբ Կիպրոսը երևաց, այն թողեցինք ձախ կողմում, նավարկեցինք դեպի Ասորիկ եւ իջանք Տյուրոս, քանի որ նավն այնտեղ էր իր բեռները թափելու։ Գտնելով աշակերտներին 7 օր այնտեղ մնացինք, նրանք Սուրբ Հոգու միջոցով Պողոսին ասում էին, որ Երուսաղեմ չբարձրանա, երբ այդ օրերը լրացան, ելանք գնացինք, բոլորը կանանց եւ որդների հետ մեծ ճանապարհ դրեցին մինչեւ քաղաքից դուրս եւ ծովեզերին, ծնկի գալով աղոթեցինք, միմյանց հրաժեշտ տալով մենք նավ ելանք, իսկ նրանք վերադարձան իրենց տեղերը եւ նավն առաջ մղելով Տյուրոսից հասանք Պտղոմայիս ու եղբայրներին ողջուն տալով մեկ օր նրանց մոտ մնացինք, հաջորդ օրն այնտեղից դուրս գալով եկանք Կեսարիա եւ մտնելով Փիլիպոս ավետարանչի 7 սարկավակներից մեկի տունը, օթևանեցինք նրա մոտ, նա ուներ 4 կույս աղջիկներ, որոնք մարգարեհույներ էին, եւ երբ արդեն բավական օրեր այնտեղ էինք, Հրեաստանից Ագապոս անունով մի մարգարե իջավ, եւ մեզ մոտ գալով վերցրեց Պողոսի գոտին, դրանով կապեց ինքն իր ոտքերն ու ձեռքերը եւ ասաց, այսպես է ասում Սուրբ Հոգին, այն մարդու, որի գոտին է այս, հրեաները պիտի կապեն Երուսաղեմում եւ հանձնեն հեթանոսների ձեռքը։ Եվ երբ այս լսեցինք, մենք այնտեղ գտնվողներին աղաչեցինք, որ
նա, այսինքն Պողոսը, Երուսաղեմ չբարձրանա, այդ ժամանակ Պողոսը պատասխանեց. ինչ եք անում, ինչու եք լաց լինում եւ սիրտս ճմլում, ես Տեր Հիսուս Քրիստոսի անվան համար Երուսաղեմում ոչ միայն կապվելու, այլև մեռնելու պատրաստ եմ։ Եվ երբ նա չանսած լռեցինք, ասացինք Տիրոջ կամքը թող լինի։ Այդ օրերից հետո պատրաստվեցինք ու Երուսաղեմ բարձրացանք։ Մեզ հետ եկան նաև կեսարացի մի քանի աշակերտներ, որոնք մեզ տանում էին Կիպրացի Ոմն Մնասովնի մոտ, որն առաջին իսկ օրից աշակերտ էր եւ որի տան նոթևանելու էինք։ Հայտնի է, որ Պողոս Առաքյալին Երուսաղեմում բուռն իրադարձություններ էին սպասվում, բնականաբար ոչ հաճելի, նկատի ունենք հալածանքներ, ձերբակալություն, զրպարտանք, ինչին որ Պողոս Առաքյալը իր ամբողջ քարոզչության ընթացքին տարբեր համայնքներում այսպես թե այնպես հանդիպել էր եւ առնչվել էր։ Բայց ամեն ինչի մասին բնականաբար Պողոս Առաքյալը գիտեր, չէ որ ինքը ոչինչ տեղյակ չէր եւ ինքը այդ ամեն ինչին տեղյակ էր բնականաբար։ Ինչն է այստեղ կարևոր։ Տեսեք, այն անձը մարգարեն, որի մասին այստեղ վկայվում է, որ ասում է գոտին վերցրեց կապեց, ասեց այն գոտին այս գոտին ում պատկանում է, նրան Երուսաղեմ այսպես կասի մարգարեություն արեց, ասելով որ նրան այսպես կկապեն Երուսաղեմում, նկատի ունի բանտարկությունը։ Էլի այդ հայտնի բանն է, մարգարեական դպրոցի ավանդույթն է։ Երբ որ բառացի ինչ-որ մի ասելիք ես ուզում փոխանցես, երբ որ բառացի դա ասելու կամ հնարավոր չի, կամ տեղը չի, կամ ընկալելի չի լինի, մարդիկ պատկերավոր կերպով, այսպես բեմականացված կամ ինչ-որ այսպես դրամատիկ ժեստերով են դա փորձում անել, պարզապես այս մարդը ուզեց Պողոս Առաքյալին ցույց տա, որ ինքը ինչ է իրեն սպասվելու Երուսաղեմում։ Բայց բնականաբար այս ամենը Պողոսին չհետաքրքրեց եւ ոչ էլ անհանգստացրեց, որովհետեւ Պողոս Առաքյալը իր բնավորությամբ այնպիսին էր, որ ինքը երբեք հետ չէր դառնում իր ճանապարհից։ Պողոս Առաքյալը միշտ գնում էր առաջ։ Գիտեք, մենք էլի ենք այս մասին խոսել եւ տարբեր նախորդ գլուխներում էլ Պողոս Առաքյալի օրինակին անդրադառնալիս ես էլի այս միտքը շեշտադրել եմ, բայց ես չեմ հոգնի այս միտքը անընդհատ շեշտադրել, որովհետեւ սա զուտ պատմություն չի, որին մենք պիտի ծանոթանանք ու անցնենք, սա նաեւ օրինակ է մեզ յուրաքանչյուրիս։ Պողոս Առաքյալից հասկանալի է, որ մենք Պողոս Առաքյալ չենք կարող դառնալ ու պետք էլ չի, որ մենք դառնանք Պողոս Առաքյալ, մենք կարող ենք լինել այն ինչ որ ենք իրականում, ինչպիսին որ Աստված մեզ է ստեղծել, բայց Պողոս Առաքյալի օրինակը կարող է մեզ առաջնորդող լինել, որովհետև իսկական քրիստոնյայի կերպար ենք մենք տեսնում, գնալ միշտ առաջ ու հետ չնայել, ու հետ չընկրկել, չվախենալ, անկախ ամեն ինչից, ունես նպատակ, խոսքը բնականաբար առաքինության, խոսքը աստվածահաճո նպատակների մասին ես չեմ ասում, մարդը կարող է ինչ-որ չար նպատակներ դնի իր առաջ ու անկախ ամեն ինչից գնա միշտ առաջ, դրա մասին չի բնականաբար խոսքը։ Պողոս Առաքյալի կյանքում չկա նահանջ։ Եվ գիտեք, մի կողմից կարող է մի քիչ այսպես անտեղյակ մարդը մտածի, որ անմտություն է։ Ինչու գնալ ընկնել միտեղ, որտեղ կա փորձություն, որտեղ քեզ կարող են ձերբակալել, վնասել եւ այլն, կարող է թվալ, որ սա անմտություն է։ Բայց ամբողջ խնդիրը այն է, որ Պողոս Առաքյալը շատ հստակ գիտեր ինքը ինչ էր անում եւ ինչի համար է դա անում։ Այո, ինքը ուներ առաքելություն, իր խնդիրը պարզապես փորձությունների մեջ հայտնվելը չէր։ Իր կյանքի նպատակը բանտարկվելը չէր։ Ինքը չէր գնում հատուկ բանտարկ, ինքը գնում էր առաքելությամբ եւ այդ առաքելության կրողներ ինքը։ Եվ մի կարևոր պայման կա, ինչը մենք շատ հաճախ մեր կյանքի ընթացքում էլ մոռանում ենք։ Աստված իր հետ էր եւ ինքը դա գիտեր։ Ու սա ամենակարևորն է։ Եթե Աստված իր հետ է, ուրեմն ինչ կարող է իր հետ լինել։ Այս նույն ճշմարտությունը մենք մեր կյանքի ընթացքում հաճախ ենք մոռանում։ Աստված բոլորիս հետ է։ Այնպես չի, որ Պողոս Առաքյալը Տիրոջ աշակերտներից կամ քարոզիչներից մեկն էր,
օրհնված էր Աստծո կողմից եւ դրա համար էր Աստված կամ ավելի առաքինի կյանքով, սուրբ կյանքով էր ապրում, դրա համար էր, չէ, Աստված բոլորիս հետ է։ Եվ արդարի, եւ մեղավորի, բոլորիս կյանքում Աստված կա եւ Աստված միշտ մեզ առաջնորդում է։ Ուղղակի ուրիշ հարց է, մենք դա տեսնում ենք, թե ոչ։ Մենք ուզում ենք Աստված մեզ առաջնորդի, թե չենք ուզում։ Սա հարցի մյուս կողմն է։ Իսկ եթե միշտ Աստված մեզ հետ է, մենք ինչից պիտի վախենանք։ Կամ ինչ ունենք ետ նայելու, ինչի համար պիտի ետ նայենք։ Եթե մեր նպատակը հստակ է եւ մեր առաքելությունն էլ գիտակցված, ինչպես որ Պողոս առաքյալի օրինակում ենք մենք տեսնում։ Որտեղ իր հաղթանակը կյանքում, իր առաքելության մեջ, իր կյանքում, իր հաղթանակը հենց սրանով էր պայմանավորված։ Աստծո ներկայությամբ եւ գիտակցությամբ սեփական հոգու աղքատության։ Այս շատ կարեւոր է։ Որտեվ քաջությունը մարդու իմաստ չունի, եթե մարդը չունի հոգու աղքատության այդ գիտակցումը։ Հոգով աղքատ, հիշում եք, Երանի հոգով աղքատների Քրիստոսի 9 երաներից մեկը։ Հոգով աղքատ ասելով, որպեսզի ես շատ այսպես չծանրացնեմ եւ չկենտրոնանամ դրա վրա, եթե բարձ ձևակերպել ունենք, այն մարդն է, ով որ գիտի, որ առանց Աստծո իր կյանքը ոչինչ է։ Այս է հոգով աղքատությունը, որ ինքը առանց Աստծո ոչինչ չունի։ Եվ իր ամենամեծ հարստությունը կյանքում Աստված է։ Այս դեպքում մեր քաջությունը իհարկե իմաստ ունի եւ արժեվորված է։ Եվ մյուս կարևոր բանը, տեսեք Պողոս առաքյալը ասում է Եփեսոսից եկավ Տյուրոս, 7-րդ Տյուրոսում մնաց։ Տյուրոսից հետո եկավ Պտղոմայիս, որտեղ մնաց 1 օր, որտեղ այդ մարգարեությունը տեղի ունեցավ, որից հետո Կեսարիա եկավ Պողոս առաքյալը։ Կներեք, մարգարեությունը այն գոտին, որ կապում է, այդ Կեսարիայում տեղի ունեցավ եւ հետո Պողոս առաքյալը հասավ Երուսաղեմ։ Որ քաղաք, որ գնաց Պողոս առաքյալը, իրեն հանդիպեցին եւ դիմավորեցին քրիստոնյաներ, քրիստոնյա հավատացյալներ, համայնքի ներկայացուցիչներ։ Սա էլ վկայում է այն փաստի մասին, որ ամենուր արկա էր Աստծո եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին, եւ այդ մարդիկ իրենց իսկ ներկայությամբ, իրենց իսկ գոյությամբ վկայում էին Աստծո ներկայության մասին, որ Աստված ամենուր է, Աստված միշտ առաջնորդում է մեզ յուրաքանչյուրիս մեր կյանքի ընթացքում։ Եվ բնականաբար, երբ որ Պողոս առաքյալը գնում էր այս քաղաքային քաղաք, այնտեղ հանդիպում էր քրիստոնյաների, այս փաստը իրեն զորացնում էր հոգեպես եւ մարդկային առումով զորացնում էր, ուրախալի, երբ որ դու գնում ես, տեսնում ես քո հավատակից եղբայրներ, ովքեր քեզ համար սրտացավ են, քեզ համար կարող են հոգ տանել, այս ամենակարևոր նաեւ իրողություններից մեկն է։ Հետո Պողոս առաքյալը հասավ Երուսաղեմ։ Երուսաղեմում, երբ որ Պողոս առաքյալը եկավ Երուսաղեմ, մտավ Հակոբոս առաքյալի տուն եւ հավաքվեցին եկեղեցու երեցները։ Ինչ արեցին։ Ակնկալում էին, որ Երուսաղեմում հրեաները պիտի մեղադրանք ներկայացնեին Պողոս առաքյալին եւ ասելով, որ Պողոս առաքյալը հրեական, մովսիսական ավանդույթներին դեմ է։ Ակնկալվում էր դա։ Հիշում եք այն փաստը, որ Պողոս առաքյալը միշտ քարոզում էր, որ հեթանոսները պիտի մկրտվեին առանց թլպատվելու։ Ինչը եւ պահանջում էին հրեաները, որ եթե հեթանոս ուզում է դառնալ քրիստոնյա, պիտի նախ թլպատվի, հետո նոր մկրտվի։ Պողոս առաքյալը դրան դեմ էր եւ առաքելական ժողովը հաստատեց Պողոս առաքյալի այդ մոտեցումը։ Բայց խոսքը հեթանոսների մասին է, ես խնդրում եմ ուշադիր լինել։ Հրեաների մասին չէր խոսքը։ Պողոս առաքյալը երբեք չէր ասել, որ հրեաներն էլ չպետք է թլպատվեն։ Թեև Քրիստոս եւ առաքյալները ընդգծում են, որ այդ մարմնի թլպատությունը ոչինչ է, եթե չկա հոգու թլպատություն, այսինքն եթե մարդը հոգեպես չունի այդ գիտակցումը, չունի հավատքը, մարմնի թլպատությունը ոչինչ է։ Հիմա այդ նույն բանն է, ոնց որ այսօր մարդիկ գալիս են մկրտության ձևի համար, ավանդույթ է ու վերջ։ Բայց թե ինչ է մկրտության խորհուրդը, մկրտությունից հետո ինչ կյանքով մարդը պիտի ապրի, սա նույն բան է, այսինքն մեխանիկորեն արվող մի բան է, ինչպես որ այսօր եկեղեցական ցանկացած արարողություն, երբ որ անում ես մեխանիկորեն, ընկնում ենք ձևապաշտության գիրկը։ Իսկ այսօր մեր հասարակության մեջ ցավոք սրտի այդպիսի օրինակներ շատ ունենք։ Երբ որ մարդիկ ասում են, դե հայ քրիստոնյա են, գնանք մկրտվենք, դառնանք հայ քրիստոնյա։ Գիտեք, դրանից ավելին մենք չգիտենք մկրտության խորհրդի մասին։
Հետևաբար Պողոս Արաքյալին ինչ են առաջարկում Երուսաղեմում, ասում են մեզ մոտ կան ուխտ արած 4 մարդիկ, ովքեր որ ուխտ են կապել, նրանց վերցրու, մաքրվիր նրանց հետ միասին, նրանց ծախսը հոգա, որ իրենց գլուխները ածիլ են, ամենքը կիմանա, որ քեզ վերաբերող այն բաները, որոնց մասին իրազեկվել են, որ իբր թե Պողոս Արաքյալը հրեական ավանդույթներին դեմ է, դրանք ոչինչ են եւ դու էլ համաձայն ես օրենքը պահելուն։ Հավատացյալ հեթանոսների մասին մենք ուղարկել ենք մեր որոշումը, որ այդպիսի բաներ չպահեն նրանք, այլ միայն զգուշանան կուրքերին մատուցված զոհերից։ Այդ ժամանակ Պողոսն իր հետ վերցրեց այդ մարդկանց եւ նրանց հետ մաքրվելուց հետո տաճար մտնավ հայտնելու մաքրման օրերի ավարտի մասին, որից հետո նրանցից յուրաքանչյուրի համար զոհ մատուցվեց։ Հիմա ինչա տեղի ունենում, ասում են արի այս մարդկանց հետ ուխտ արա, մտի տաճար, զոհաբերություններ մատուցի, որ հրեաները տեսնեն, որ դու օրենքները պահում ես, դու օրենքները չես անարգում։ Դա հրեական օրենք է, սրբագործման այդ մաքրագործման օրենքը։ Ինչի մասին է այստեղ խոսքը։ Նայեք, այս ուխտը, որը կապում են, մարդիկ կային, ովքեր որ ուխտ էին անում, որ պիտի գնան տաճար, այնտեղ սրբագործման, այդ մաքրագործման ուխտ անեին։ Ինչ էր սա ենթադրում, 30 օր այդ ուխտավորը, հա, ոչ միս պիտի ուտեր, ոչ գինի պիտի ուտեր եւ մազերը չէր ածիլում, վերջին 7 օրը 30 օրվա մեջ այդ վերջին 7 օրը գնում էին, մտնում էին, ապրում էին տաճարում, որից հետո զոհ էին մատուցում տաճարի մեջ, մեղքերի թողության համար 1 տարեկան գառ, այդպիսի զոհ էին մատուցում, խաղաղության զոհ էին մատուցում, ոչխար, եւ հացի զոհ էին մատուցում, երբ որ հաց էին տանում տաճար, եւ վերջում ածիլում էին մազերը, եւ այդ մազերը զոհասեղանին այրում էին։ Սա ընդհանուր այդ ուխտի, ծեսի այդ նկարագրությունն է։ Բայց այստեղ խնդիրը որն է, որ ամեն մարդ ի վիճակի չէր այս ուխտը անելու, որտեղ սա թանկ էր։ Այս ուխտը անելու համար պետքա դու գումար ունենաս։ Ամեն մարդ չէր կարող այս ուխտը անել, որտեղ ինքը շատ թանկ էր նստում մարդու վրա։ Դրա համար Պողոսին ասում են այդ մարդկանց ծախսը դու վերցրու քո վրա։ Եվ հրեական մշակույթի մեջ ընդունված էր, որ մի հարուստ մարդ տեսնում է, որ ինչ որ մեկը, ինչ որ մի տեղից հրեա հերու համայնքից կամ ինչ որ մի ուրիշ քաղաքից եկել է ուխտավորաբար տաճար իր ուխտ անելու, բայց չունի այդ գումարը, որ բոլոր այս ծեսերը, զոհաբերությունները անի, եւ կային հարուստ մարդիկ Երուսաղեմում, ովքեր որ իրենց բարեպաշտությունը դրսևորելու համար ֆինանսավորում էին, այսօրվա լեզվով ասած հովանավորում էին, որ այս մարդիկ իրենց ուխտը իրականություն դարձնեին։ Իհարկե այս մարդկանց մեջ շատերը կային, ովքեր որ դա անում էին անկեղծորեն առանց ցուցադրելու, բայց նաև շատ ընդունված էր, որ այս ամեն արվում էր ցուցադրաբար, որ հասարակության մեջ երևա, որ ես բարեպաշտ մարդ եմ, ես բարերար եմ, օգնում եմ մարդկանց եւ այլն եւ այլն։ Հիմա Պողոս Արաքյալի պարագան ուրիշ էր, ասեցին արի այս մարդկանց ֆինանսավորի, օգնի, որ իրենք էլ քո հետ միասին այս օրենքը պահելով դու էլ ցույց տաս հրեաներին, որ դու օրենքին դեմ չես, դու ինքդ օրենքը պահող ես եւ դու օրենքին երբեք հակառակ չես։ Եվ Պողոս Արաքյալը այդպես էլ արեցին։ Սակայն երբ այդ 7 օրեր ասում է ավարտվելու մոտ էին, այդ որ ասում են վերջին 7 օրը մնում էին տաճարում։ Ասիացի հրեաները նրան տաճարի մեջ տեսնելով նրա շուրջը հավաքեցին ամբոխը եւ ձեռքերը նրա վրա դնելով աղաղակում էին. Ով իսրայելացիներ, օգնեք, այս մարդն է, որ ամենուր ամենքին ընդդեմ ժողովրդի եւ օրենքի ու այս սրբավայրի է ուսուցանում։ Մինչեւ իսկ հեթանոսներին տաճար մցրեց, այս սուրբ տեղը պղծեց։ Քանի որ նախապես քաղաքում նրա հետ տեսել էին Տրոփիմոս Եփեսացուն եւ կարծում էին, թե Պողոսը նրան տաճար մցրեց եւ ամբողջ քաղաքը տակտու վրա եղավ։ Ժողովուրդը խռնվեց, բռնվելով Պողոսին, քարշ տվեցին տաճարից դուրս եւ դռներն իսկույն փակվեցին։ Նրան ուզում էին սպանել։ Գնդի հարզարապետին լուր հասավ, թե ամբողջ Երուսաղեմը խռովվել է։ Իսկույն զինվորներ եւ հարյուրապետներ վերցնելով իր հետ շարժվեց նրանց վրա։ Տեսնելով հազարապետին եւ զինվորներին, նրանք դադարեցին Պողոսին ծեծել։ Այդ ժամանակ հազարապետը մոտենալով բռնեց նրան եւ հրամայեց կապել կրկնակի շղթաներով եւ հարցնում էր, թե ով է եւ ինչ է արել։ Ամբողջի մեջ այլևայլ մարդիկ նրա մասին
այլ բաներ էին աղաղակում։ Երբ նա ամբոխի աղմուկի պատճառով ստուգությունը չկարողացավ իմանալ, հրամայեց նրան զորանոց տանել, երբ աստիճաններին հասավ, այնպես եղավ, որ ամբոխի բռնության պատճառով զինվորները նրան բարձրացրեցին եւ տարան, քանի որ ժողովրդի բազմությունը հետևից էր գնում, աղաղակելով մահ դրա։ Զրպարտում էին այստեղ էլ Պողոսի, որտեղ ասում էին հեթանոս է մցրել տաճար, ինչը եւ չէր արել Պողոս Արաքյալը։ Հա, տեսել էին ինչ-որ մի հեթանոսի հետ քաղաքում, բայց այդ հեթանոս մարդուն Պողոս Արաքյալը տաճար չէր մցրել։ Իսկ հրեաների համար շատ հստակ էր այդ օրենքը։ Հեթանոսները կարային տաճարի գավիթ մտնել, բայց ավել տաճարի մեջ սրբություն սրբոց իրավունք չունեին, դա համարվում էր սրբապղծություն։ Եվ հիմա այս ենթադրյալ մեղքի մեջ Պողոս Արաքյալին մեղադրեցին եւ այսպես աղմուկ բարձրացավ այն աստիճան, որ իշխանությունները խառնվեցին, հռոմեական հազարապետը, դե բնականաբար խոսքը հռոմեական բանակի մասին է, եկավ հանդարտեցնելու այս խժդժությունը, որովհետև հենց իրենց գործը դա էր, որ պրովինցիաներում հռոմեական կայսրության նման տեսակի խժդժություններ չլինեին եւ թեկուզ եւ եթե հարկ է ուժի միջոցով, զենքի միջոցով լրացնել մարդկանց, որպեսզի հանդարտ ու խաղաղ ապրեին եւ ներքին պառակտումներ չլինեին։ Երբ Պողոսը զորանոց էր մտնում, հազարապետին հարցրեց. «Կարող եմ խոսել քեզ հետ»։ Իսկ հազարապետը պատասխանեց. «Դու հունարեն գիտես, չլինի դու ես այն եգիպտացին, որ օրեր առաջ ապստամբեցիր եւ անապատ հանեցիր 4000 սուսերով ավազակների»։ Պողոսն ասաց. «Ես հրեամարդ եմ Կիլիկիայի նշանավոր Տարսոն քաղաքից, ոչ աննշան քաղաքի քաղաքացի։ Աղաչում եմ քեզ թույլ տուր, որ իմ խոսքն ուղղեմ ժողովրդին»։ Եվ երբ նա հրաման տված, Պողոս աստիճանների վրա կանգնած, ձեռքով նշան արեց ժողովրդին, երբ կատարյալ լռություն տիրեց, խոսքն ուղղեց ժողովրդին եբրայեցերեն լեզվով եւ ասաց։ Թե ինչ ասաց, մենք կնայենք հաջորդ հանդիպան ընթացքում ու այստեղ բնականաբար հազարապետը հասկացավ, որ Պողոս Արաքյալը Հռոմի քաղաքացի է, իսկ Հռոմի քաղաքացուն այդպես չէին տա ամբոխի ձեռքը, որ ամբոխը բզկտեր կամ ինչպես ուզեր նրա հետ վարվեր։ Իսկ այն եգիպտացիները, ինչի մասին եգիպտացին ում մասին ակնարկում է հազարապետը, դա հրեական ծայրահեղականներ էին, ովքեր որ ժամանակ առ ժամանակ ապստամբություն էին բարձրացնում հռոմեական կայսրության դեմ եւ փորձում էին ազատագրել իրենց երկիրը եւ ազատվել հռոմեական կայսրության լծից։ Պողոս Արաքյալի այս օրինակի մեջ կրկին մենք պետք է որ ընդգծենք, որ Աստծո ծառայության մեջ վախ գոյություն չունի։ Կա հստակ աներիք ու հստակ առաքելություն։ Եվ որովհետև իրականում առանց Աստծո ամեն բան կյանքում անիմաստ է։ Պողոսը ուզեց խոսել ամբոխի հետ, ժողովրդի հետ։ Եվ խնդրեց հազարապետին, որ թույլ տա, եւ հազարապետը թույլ տվեց, եւ բնականաբար կարելի է պատկերացնել, որ ժողովուրդը աղմկում էր, բացականչում էր, որ մահ դրան եւ այլն եւ այլն։ Եվ ասում է Պողոսը ձեռքը բարձրացրեց, մի ժեստ արեց եւ ամբոխը լռեց։ Սա վկայում է Պողոսի բարձր հեղինակության մասին։ Անկախ նրանից ինչ էին զրպարտում կամ ինչ էին խոսում կամ ինչ էին ուզում, սա վկայում է, որ ժողովրդի մեջ Պողոսը մեծ հեղինակություն ուներ։ Եվ ժողովուրդը լռեց, լսելու, թե ինչ է ասում Պողոս Արաքյալը։ Իսկ այդ լռությունը շատ կարևոր էր, որովհետև այդ լռությունը կամ կարող էր սպանել Պողոսին, կամ այդ լռությունը կարող էր տալ հնարավորություն մարդկանց այդ ամբոխին լսելու Պողոսի խոսքը եւ հավատալու դարձի գալու։ Նայած այդ լռությունը հետո ինչպես կզարգանա կամ ինչ բովանդակություն կունենա, չէ՞ որ հոգևոր կյանքում լինում է, չէ՞ մենք էլ լռում ենք։ Ну, կյանքում չէ, առհասարակ կյանքում երբեմն լռում ենք կամ հաճախ լռում ենք։ Իսկ այդ լռությունից ինչ է ծնվում, դեռ բարձ չէ։ Միշտ չի որ լռությունից լավ բան է ծնվում։ Երբեմն մենք լռում ենք դավադրաբար, որ հետո ինչ որ վատ բան անենք։ Ոչ անպայման դիմացինի հանդեպ, թեկուզ եւ ինքներս մեզ հանդեպ։ Բայց երբեմն լինում է, որ մենք էլ լռում ենք ու այդ լռությունից լավ բան դուր չի գալիս։ Այնպես որ միշտ չի, որ այդ լռությունը օգուտ է բերում մեզ։ Իսկ այդ լռության մեջ ամենակարևորը, որ մենք գիտակցենք մի բան, որ կան արժեքներ,
առանց որի հնարավոր չի ապրել։ Ուղղակի հնարավոր չի ապրել։ Օրինակ, պատարագի ժամանակ ես հիշում եմ, որտեղ շատ թարմ է, վերջին այս պատարագին, որ ես ինքս պատարագի չէի, եղավ ստացվեց այնպես, որ կարողացա այդ լռությունը գտնել, միշտ չի լինում, այդ լռությունը գտնել ինքդ քո մեջ։ Այս մեր աղմուկի մեջ, այսօրվա մեր իրականության մեջ շատ դժվար է լռություն գտնելը, այդ լռության մեջ ապրելը։ Բայց որ ստացվում է խորանի վրա, այդ լռությունը գտնել, հասկանում ես, որ սա այն տեղն է, որտեղից այն կողմ իմաստ չունի ոչ մի բան։ Սա այն տեղն է, որտեղ դու երջանիկ ես, որտեղ դու լիարժեք ես։ Սրանից այն կողմ որևէ արժեք չկա կյանքում, իմաստ չկա կյանքում։ Այ քո տեղը հենց այստեղ լինելն է։ Ես նկատի չունեմ ֆիզիկական կոնկրետ այդ վայրը, ես նկատի ունեմ Աստծո ներկայությունը, որ դրանից մեծագույն երջանկություն չկա։ Բայց դա հասկանալու համար պետք է լռել, կարողանալ լռել։ Լռել ասելով ես նկատի չունեմ շրջապատի աղմուկը չլսել։ Լռել ասելով ես նկատի ունեմ քո ներսում այն հակասությունները, տարակուսանքները, վախերը դրանք վերացնել եւ դրանք չլսել։ Հոգևոր կյանքի ամենամեծ մեր կյանքի հոգևոր կյանքում ամենամեծ, ամենակարևոր արժեքներից մեկը նաև այդ լռությունն է։ Ոչ միայն, բայց ամենակարևոր այդ լռությունն է։ Բայց այդ լռությունը եւ առհասարակ հոգևոր կյանքում ինքներս մեզ վերագտնելու կարևոր պայմանը այն սերն է, որը որ մենք պիտի ինքներս մեր կյանքում, մեր հոգում, մեր սրտում, մեր մտքում անընդհատ արժևորենք եւ իմաստավորենք։ Սերը Աստծո նկատմամբ, սերը մեկս մյուսի նկատմամբ։ Գիտեք, մենք շատ հաճախ ենք սիրում ապրել այս աշխարհում, մտածելով այսպես, դե կարևորը ժպտանք իրար, կարևորը հանդիպենք, խոսենք, մեկս մյուսի լավ բան ասենք, մնացածը կարևոր չի։ Թե մի վատ բան էլ կլինի, մեր հետ կապ չունի։ Այսինքն այդ անտարբերությունը, որ այսօր աշխարհը մեզ հրամցնում է, մաքսիմալ ապրել անտարբերությամբ։ Լավերով, լավ բան կտեսնես, ուրախացի, ոգևորվի, վայելի, վատ բան կտեսնես անցի կողքով։ Սովորաբար վատի, չարի կողքով անցնում են թերահավատ ու վախկոտ մարդիկ, իրականում։ Մարդիկ, ովքեր որ իրանց արժեքը չգիտեն։ Մարդը եթե իր արժեքը գիտի, ինքը այդ վատի չարի կողքով չի անցնի, ինքը կմտնի դրա մեջ, կհաղթարի ու էլի կանցնի առաջ, բայց կհաղթարի հաստատ։ Իսկ մենք ավելի շատ սիրում ենք ամեն ինչ այսպես շրջանցել, եւ բնականաբար այս ճանապարհի լռությունը երբեք մեզ լավ բանի չի հասցնի։ Լռել անիմաստով, որ ոչինչ չանել, խիղճը լռեցնել, խղճի ձայնը լռեցնել։ Եթե մեկը մեզ ասում է սա այսպես ճիշտ է, մենք չենք լսում, որտեղ մեզ ձեռ չի տալիս լսելու, որտեղ մենք ուզում ենք ուղղակի անհոգ ապրել, ոչինչ չմտածել, ոչ մի բանի մասին չմտածել, լինել անտարբեր, այդպես ավելի հեշտ է, այդպես ավելի հանգիստ է։ Այսօր աշխարհը մեզ դրան է տանում։ Բայց եթե մենք ուզում ենք իրականում մեր լռելը, մեր ուրախությունը, մեր ամեն մի օրը, կյանքը, ժպիտը, ինչու՞ չէ նաև լացը, կարոտը իմաստավորվի եւ արժևորվի, մենք պիտի կարողանանք այն ազատությունը եւ այն սերը, որ Աստված մեզ տվել է, դա գնահատել եւ արժևորել։ Մենք փախնելով չենք կարող այդ ամեն ինչը իմաստավորել եւ արժևորել։ Հետևաբար մենք ավելի շատ նախընտրում ենք մեր կյանքի ընթացքում ոչինչը փոխարենը ամեն ինչը զոհելով։ Գիտեք, ամբողջ դժվարությունը հենց կայանում է այնտեղ, որ եթե մենք Աստծո ձեռքը պիտի բռնենք եւ ապրենք մեր կյանքը, մենք պիտի վերցնենք ամեն ինչ, այն ինչ որ Աստված տալիս է։ Մենք չենք կարող ասել Տեր Աստված, էսի չեմ ուզում, էս մի բանը ուզում եմ։ Տեր Աստված, ինձ այս բանը պետք չի, այս բանը պետք է։ Մենք չենք կարող նման ընտրության առաջ դնել Աստծուն։ Կամ լրիվ ենք վերցնում, այն ինչ որ Աստված տալիս է։ Իսկ Աստված իր կյանքն է տալիս։ Ամեն ինչ որ ինքը ունի,
Այդքան մարդ կլինենք դա ընդունելու, գնահատելու, արժևորելու, այդքան քաջություն, այդքան ազատություն կունենանք այդ ամեն ինչը վերցնելու։ Թե ամեն դեպքում կդառնանք այս աշխարհի գերին եւ կասենք, չէ, մեզ ոչինչն է պետք, ոչ թե ամեն ինչը։ Այ մենք շատ հաճախ այս ընտրության առաջ ենք կանգնած։ Ամեն ինչի թե ոչինչի։ Իսկ երբ որ ընտրում ես ամեն ինչը, այստեղ քո ազատությունը, քո կյանքը, քո սերը, քո ժպիտը, քո պայքարը, քո ամեն մի օրը իմաստավորվում են, որտեղ այդ ամեն ինչի մեջ ամեն ինչ կա։ Իսկ մենք ինչ ենք անում։ Այլ կերպ, եթե ձևակերպեմ։ Մենք մեր հորինում ենք սխեմաներ կյանքի, էսի կարելի է, սա չի կարելի, այսպես պետք է, այսպես պետք չի, սա ճիշտ է, սա սխալ։ Եվ սկսում ենք այդ սխեմայով ապրել։ Այդպես հեշտ է։ Հիմա մենք էլի, եթե այլ կերպ ձևակերպենք, ընտրության առաջ ենք կանգնում։ Ապրել այդ սխեմայով, որը մենք ենք հորինել, իդեպ։ Թե ապրել հավատքի սկզբունքներով, այն հավատքի, որը որ մենք տեսնում ենք Քրիստոսի օրինակի մեջ, տեսնում ենք իր առաքյալների եւ մասնավորաբար այս դեպքում Պողոս առաքյալի օրինակի մեջ, ապրել այդ հավատքով, թե ապրել սխեմայով։ Հիմա այս դրա համար է այսօրվա մեր հանդիպման վերնակիրը դրել այդպես սխեման թե հավատքը։ Մենք որն ենք ընտրում։ Հասկանալի է, որ սխեմայով հեշտ է։ Երբ որ մարդուն ասում ես, չէ, էսի կարելի է, սա չի կարելի, սա ճիշտ է, սա սխալ է, մարդը շատ հեշտ է կողմնորոշվում։ Ինչպես որ 5 կտակարանում շատեր ասում են, բա ինչ է այդ դեպքում Աստված տվեց օրենքներ։ Աստված օրենքներ չտվեց անկախ մեր կամքից։ Մարդը ուզեց։ Աստված չէր ուզում օրենք տալ մարդուն։ Երբ որ մարդը ասեց ինձ տուր օրենքներ, Աստված ասեց այդ օրենքը որ տամ, հետո դու այդ օրենքի տակից դուրս չես գալու։ Որտեվ եթե դու խախտեցիր այդ օրենքը, դու պատժվելու ես։ Աստված ի սկզբանե զգուշացրեց մարդուն, ասեց, այսինքն Աստված անընդհատ փորձում էր դա չանել։ Բայց մարդը պնդեց, որ չէ, ինձ տուր այդ օրենքը։ Այդ նույն բանը այսօր մենք ենք անում։ Գիտեք, եկեղեցի այսօր մարդիկ ինչքան որ գալիս են, ավելի շատ մարդիկ հարցնում են. Տեր այր ինչն է կարելի, ինչը չի կարելի։ Էսի կարելի է թե չի կարելի։ Անընդհատ այդ կարելին ու չի կարելին է մեզ ուղղված հարցերի մեծ մասը։ Գիտեք, կարելին ու չի կարելին կարևոր են, բայց կյանքի նպատակ չեն, դրանք միջոց են, որոնցով կարելի է ապրել եւ նպատակին հասնել, բայց կարելին ու չի կարելի դա կյանքի նպատակ չի։ Գիտեք, շատ բան չի կարելի եւ շատ բան կարելի է, բայց երբ որ մեր շահն է, հա, մենք այդտեղ հստակ ընդգծում ենք, սա բայց երբ որ հանուն դիմացի ենք, մենք նայում կարելին ու չի կարելի, այստեղ արդեն ամեն ինչ խառնվում է իրար։ Այստեղ մենք էլի նայում ենք մեր շահից, այդ կարելին ու չի կարելին իմաստազրկվում են։ Եթե այդքան ազնիվ ես, բոլոր դեպքերում այդ նույն սկզբունքով ապրի։ Այ մենք օրենքը ինչի չենք սիրում պահել։ Օրենքը լավ է, որ տրվի մեզ, որտեվ եթե մանավանդ դու հայտնում ես մի անծանոթ իրավիճակում, քեզ ավելի հեշտ է, որ ասեն սա կարելի է, սա չի կարելի։ Որտեվ դու իմանաս ինչպես կողմնորոշվես։ Բայց շատ ավելի օրհնաբեր է, եթե նման վիճակում ես հայտնվում, այդ միջավայրում, որտեղ շատ անորոշ է քեզ համար, անծանոթ է, նախ ինքդ քեզ գտնես այդ միջավայրի մեջ եւ փորձես ինքդ սահմանել սկզբունքներ ու արժեքներ։ Դրա համար պատասխանատվություն է պետք։ Իսկ մենք չենք սիրում պատասխանատվությամբ ապրել։ Իսկ ես բազմաթիվ անգամներ ստիպված եմ լինում կրկնելու, քրիստոնյան առանց պատասխանատվության չի կարող լինել։ Անպատասխանատու մարդը չի կարող քրիստոնյա լինել։ Այս քրիստոնեական արժեքների մեջ ամենակարևորն է։ Իսկ մենք շատ հաճախ ինչ ենք անում։ Մենք փորձում ենք մեր կյանքը վերածել այսպիսի մի սխեմայի, որտեղ եթե ինչ-որ մի բան էլ չստացվի, կասենք մենք մեղավոր չէինք, օրենքն էր վատը, օրենքն էր սխալը։ Էլի մենք ճակերտներով ճիշտ ենք դուրս գալիս, կարծես թե մեր պատկերացումների համեմատ։ Գիտեք, հոգևոր կյանքում այն ինչ որ մենք մեզ ավանդվեց Քրիստոսով, առաքյալներով հաստատվեց եւ ապրվեց, այդ հավատքն է, որը ենթադրում, որը չունի որևէ կանոն։
Հիմա Աստծուն սիրելու մեջ ինձ կանոն ասեք։ Աստծուն խոնարհվելու մեջ, հնազանդվելու մեջ ինձ կանոն ասեք, վստահելու մեջ Աստծուն, չկա կանոն։ Եթե չկա կանոն, ուրեմն դի քո ամբողջ կյանքդ ներդնես այնտեղ։ Քո ամբողջ միտքդ, ամբողջ չէ՞ ասում, պիտի սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ հոգով, քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով։ Այստեղ թվում է թե բարդ է։ Մենք չենք ուզում ախր այդպես անենք։ Մենք ուզում ենք մի քիչ էլ մեզ պահենք, օրվա մեջ մի քիչ էլ մեր վայելքները ունենալ, մի քիչ էլ այսպես շեղվել, մի քիչ վայելել կյանքը եւ այլն։ Մենք չենք ուզում դա, բայց պայման, ախր գիտեք ամբողջ խնդիրը նա, որ մենք այնքան կարճամիտ ենք, որ Աստծո առաջ պայմաններ ենք դնում։ Ախր Աստված մեր առաջ պայման չի դրել, բացարձակ ոչ մի պայման Աստված մեր առաջ չի դրել։ Աստված իր սերն ա տվել, իր կյանքն ա տվել, մնացածը դու գիտես ոնց կուզես։ Դու որոշի, ընդունում ես այդ սերը, ընդունում ես այդ կյանքը, թե չես ընդունում։ Ոնց կուզես, դու ազատ ես որոշում կայացրու, բայց իմացի, որ այդ կայացրածդ որոշումից կախված է դու մարդ ես, թե մարդ չես։ Հասկանում եք, այստեղ է ամենամեծ պատասխանատվությունը, որ մարդը պիտի դրսևորի։ Այս պատասխանատվությունից է, որ մենք շատ հաճախ խուսափում ենք։ Ինչու է երեխային մենք սովորացնում ենք, չէ՞, ինչը կարելի է, ինչը չի կարելի։ Մենք ասում ենք, բալիկ ջան, սա լավ է, սա վատ է, բալիկ ջան, սա կարելի է, սա չի կարելի։ Չնայած ցավոք սրտի այսօր մեր ծնողների մեծ մասը ավելի շատ ասում են, թե ինչը չի կարելի երեխաներին, քան թե ինչն է կարելի, բայց հիմա դա հարցի մյուս կողմն է։ Որտեւ երեխան չի կարող որոշում կայացնել, երեխան չի կարող կողմնորոշվել, մենք օգնում ենք քանի դեռին, բայց երբ որ դարձավ չափահաս, մենք էլ երեխային չենք ասում, ինչը կարելի է, ինչը չի կարելի։ Մենք հետևում ենք, թե երեխան ինչպես է որոշումներ կայացնում եւ ինչպես է կառավարում իր կյանքը։ Լավագույն դեպքում մենք խորհուրդ կտանք, որ այսպես սխալ ես անում, ճիշտ կլինի այսպես վարվես։ Բայց արդեն այդ օրենքները չկան։ Այսինքն գիտակցության, գիտակից տարիքին հասնելով մարդը արդեն այդ օրենքների կարիքը չունի, որտեղ ինքը արդեն պետք է գիտակցի, որ որոշում է կայացնելու եւ իր կայացրած որոշումների համար պատասխանատվություն պիտի ստանձնի։ Պողոս Առաքյալը այս առումով մեզ համար լավագույն օրինակ է եւ մանավանդ ես ուզում եմ հատկապես ընդգծել իր քաջությունը, որովհետեւ գուցե շատ սուբյեկտիվ թվա, բայց քրիստոնեության մեջ ես շատ գնահատում եմ ու շատ կարևորում եմ առաջինը քաջությունը եւ պատասխանատվությունը։ Մի վախեցեք ձեր կյանքը տալու, մի վախեցեք զոհաբերվելու, բարի լայն իմաստով, ոչ թե անպայման ուղիղ նեղ իմաստով ես նկատի չունեմ։ Առհասարակ պետք է տալ, այդ տալու համար քաջություն է պետք, որ տալուց տաս ոչ թե հանուն քո փառքի, այլ հանուն Աստծո փառքի, որ չշեփորահարես, որ ազնիվ լինես, ստեղա քաջությունը պետք։ Այս քաջության մասին է խոսքը։ Ոչ թե դուրս գալ փողոց, հոխորտ տալ, մեկին սպառնալ, մյուսի վրա ձեռ, այդ քաջության մասին չի խոսքը։ Քաջություն ինքդ քեզ սիրելու, քո մեջ Աստծո պատկերը սիրելու, ես դա նկատի ունեմ։ Քաջություն Աստծուն սիրելու, այդ սերը ընդունելու, այդ ամեն ինչը ընդունելու։ Իսկ այդ քաջությունը ենթադրում է նաև պատասխանատվություն, այդ ենթադրում է նաև ազատություն։ Գիտեք, առանց ազատության, քաջության, ազնվության, պատասխանատվության ես քրիստոնեություն չեմ պատկերացնում։ Ուղղակի հնարավոր չի դա պատկերացնել։ Որ այստեղ այնպես էլ չի, որ այս մեկը ավելի կարևոր է, այն մեկը պակաս կարևոր է։ Սրանք արժեքներ են, որ իրար լրացնելով են, մեկը մյուսով պայմանավորված են։ Եթե չկա մեկը այս շարքից, ուրեմն ինչ որ մի բան, ինչ որ միտեղ այնպես չի լինում։ Ու մենք սայթակում ենք։ Որտեվ քաջությունը առանց ազնվության, քաջությունը առանց այդ սիրո դառնում է ամբարտավանություն։ Եվ հակառակը, սեր առանց քաջության դառնում է, այդ բառը չեմ ուզում ժողովրդական լեզվով ասել, բայց խոնարհություն չի դա։ Դա միամտություն վատ իմաստով։ Ուրեմն Պողոս Առաքյալը, երբ որ մենք էլի հետո
ընթացքում Պողոս Արաքյալի նամակներին էլ անդրադառնալիս այդ իր այդ պատկերը, իր այդ օրինակը, հա, այդ քաջության, այդ պատասխանատվության, սիրո, նվիրումի մենք էլի կտեսնենք, դեռ էլի մենք շատ առիթ կունենանք դրան անդրադառնալու։ Իսկ այս պահին այսքանը, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Չգիտեմ, անկեղծ ասած, չեմ կարող ասել բոլորի դեպքում, բայց այսօր շատ հրյաներ կան, որտեղ ովքեր որ դարձել են քրիստոնյա եւ հրյական այդ ավանդույթները չեն պահում։ Իրենք ապրում են քրիստոնեական սկզբունքներով եւ քրիստոնեական պատվիրաններով միայն։ Այսինքն այդ թլփությունը կամ չգիտեմ, դե գիտեք այսօր չէ, այդ չեմ պահում, չէ։ Հետո նաև եթե մենք նաև նկատի ունենք ծեսերը, բաները, այսօր դրա բանը չկա, որտեղ տաճարը չկա, որ այդ զոհերը, զոհաբերություններ, բաներ չկան հրեական իրականության մեջ։ Ուրիշ, հա։ Մատթեոս 20-ում երկնքի արքայությունը երբ որ համեմատվում է վտանգներ մարդու համար, որ հրավիրում է մշակների ու ամեն մեկին մի տարեկան է խոսանում, հետո տարբեր ժամերի այլ մշակների հետ է պայմանավորվում եւ էլի մեկ դահեկան է տալիս։ Հա, ու մեկնաբանեք այս։ Շատ պարզ է, օրինակ տեսեք, այդ օրինակի մեջ ասում է առավոտը մարդկանց վարձեց, ուղարկեց այգի աշխատելու, նրանց տվեց մեկ դահեկան, կեսօրին էլի տեսավ մարդիկ, ովքեր գործ չունեին, ասեց գնացեք իմ այգին աշխատեք, գնացին աշխատեցին, վերջում նրանց էլ տվեց մեկ դահեկան, երեկոյան ժամի, որ մի ժամ գնացին մարդիկ աշխատելու, նրանց էլ տվեց մեկ դահեկան։ Եվ ահա, ինչպես որ այդ օրինակի մեջ ասում են առավոտվանից ովքեր որ աշխատում էին, տրտնջացին, ասելով մենք առավոտից աշխատում ենք մեկ դահեկան, բայց նրանց հետ պայմանավորվել էր տանուտերը, որ գնացեք աշխատեք, ես ձեզ մեկ ասում եմ, ես ձեզ չեմ զրկում։ Մենք դա էինք պայմանավորվել, մեկ դահեկան կվճարեմ, ես վճարում եմ ձեզ, ես ձեզ չեմ զրկում։ Իսկ թե նրան ինչքան ես կտամ, դա իմ իրավունքն է։ Հիմա այս նույն պատկերը հետևյալն է։ Մարդ կա այսօր դառնում է քրիստոնյա մանուկ հասակից։ Ծնողները ընտանիքը քրիստոնյա են, երեխային մեծացնում են, դասիրակում են քրիստոնեական արժեքներով, մարդն էլ ի ծնե, ոնց որ թե ինչպես որ շատ օրինակներում տեսնում ենք, դառնում է քրիստոնյա։ Մարդ էլ կա, կարող է 50 տարեկանում է դարձի գալիս եւ դառնում քրիստոնյա։ Մարդ կա 20 տարեկանում։ Մարդ կա մահից 1 ժամ առաջ։ Աստ երկնքի արքայության մեջ չի դրվելու այդ հարցը, դու մանկուց ես քրիստոնյա, իծնես 20 տարեկանից, 50 տարեկանից, թե 80 տարեկանում ես դարձել քրիստոնյա, կարևորը դու քրիստոնյա ես, այդ տարբերությունը բաժանումը չի լինելու, դա նկատի ունի։ Բայց Աստված բոլորին ըստ իր գործերի է։ Այո։ Մեկ դահեկանը այս դեպքում ուղղակի երկնքի արքայությունն Այո։ Նայեք, ինչն է խնդիրը, դա նաև Քրիստոս այդ առակը պատմեց հրյաների համար, ասելով, որ դուք գլուխ եք գովում, որ դուք են, չգիտեմ որ դարից Աստծուն ճանաչում եք եւ հավատում եք, լավ եք անում, որ դուք ճշմարիտ Աստծուն ճանաչում եք, բայց այսօր ինչ-որ մեկը, որ ուզում է դառնա, մի խանգարեք, մի ասեք, ես առաջինն եմ վերջ, դա նաև այդ տրամա, օրինակ այսօր շատ հաճախ մարդիկ կան, որ նույն մեր համայնքներում էլ կտեսնեք, Են շատ հաճախ են բողոքում են նույնիսկ շատերը տատիկ պապիկներից մեր համայնքներում, եկեղեցիներում կան տատիկ պապիկներ, ովքեր որ ջահելներին կամ եկեղեցի նոր եկող մարդկանց մի քիչ խետ հայացքով են նայում, կարող է այդ մարդը մի բան չգիտի կամ մի բան ավել կամ պակաս գիտի կամ ինչ որ կերպ մեկը կտեսնես այնպես են այդ մարդուն այսպես հարցակվում կամ քննադատում, բան Այսինքն ուզում են ցույց տան, ոչ թե որ խնդիրն է, որ դիմացինի սովորեցնեն, որ այ դու սա չգիտես, Վալիկ ջան, սա այսպես արա, այժմ են ցույց տան, որ իրենք վաղուց են գալիս եկեղեցի, իրենք ավելի իրավունքներ ունեն։ Նման բան չկա, Աստծո համար բոլորը հավասար են։ Մտածեք, չասել ինձ դրա անմիջապես նախորդ գլխում Պետրոսն է հարցնում Հիսուսին, ասում է մենք ամեն ինչ թողեցինք, եկանք քո հետ, հիմա ինչ կլինի։ Այո։ Հիսուսը պատասխանում է, վերստին կծնվեք 12 աթոռների վրա կնստեք եւ Իսրայելի 12 ցեղերը կտան։ Ինչի պետք է իրանք Իսրայելի 12 ցեղերը։ Իսրայելի 12 ցեղեր ասելով փոխաբերական իմաստով նկատի ունի քրիստոնյա ժողովրդին։ Որտեվ նոր Իսրայելը դա Քրիստոսի ժողով, քրիստոնյա ժողովուրդն է, 12-ը սիմվոլիկ թիվ է, որտեվ Իսրայելի ժողովուրդը ուներ 12 ցեղերից էր բաղկացած Իսրայելի ժողովուրդը։
առաքյալներն էլ դրա համար պատահական չէր, որ 12-ն էին։ Սիմվոլիկ իմաստով այդ 12 առաքյալները խորհրդանշում են Աստծո ընտրյալ ազգը։ 5 կտակարանում էլի ընտրյալ ազգը 12 նահապետներով էր համախմբված, ձևավորված, եւ 12 նահապետներից ձևավորեցին 12 ցեղերը։ Հիմա նոր Իսրայելը, նոր ընտրյալ ժողովուրդը Աստծո, էլի 12 առաքյալների շնորհիվ եւ 12 այդ ցեղերի սիմվոլով է, որ համախմբում է։ Դա փոխաբերական պատկեր է։ Հանա ջան։ Որն է չափանիշը ինձ համար հավատքի կենթանի կամ ոչ կենթանի։ Կենթանի հավատք ասելով ես նկատում եմ, երբ որ մարդը իրականում գործերի մեջ դրսևորվում է իր հավատքը, ոչ թե ուղղակի խոսքերով։ Կենթանին եւ ոչ կենթանի հավատքը այդտեղ է դրսևորվում։ Դե հիմա այդ էլ ուրիշ հարց է, կարող է եւ անի, բայց դա չի նշանակում, որ կենթանի հավատք է։ Ինքը ինչի մարդը չգիտի, որ ինքը ինչի համար է դա անում։ Այսինքն, եթե ես մի բան անում եմ, ու ես չեմ կարողանում ֆիքսել, որ այս բանը ես արեցի իմ փառքի համար, որ ասեն Տեր ես այն ինչ լավն է։ Ո՞ս կարող է չիմանալ մարդը։ Ցանկացած մարդ, ցանկացած բանական մարդ, ինքը եթե ուզենա, եթե անկեղծ լինի ինքը իր հետ, ուրեմն ինքը կարող է ընդունել կամ կարող է ճանաչել, որ այս բանը ես արեցի ոչ թե Աստծո փառքի համար, այլ սնահավատության կամ իմ փառքի համար։ Հիմա ուզեք թե չուզեք, սա պատասխանատվություն է, հենց այն պատասխանատվություն է քրիստոնեական կյանքի, որի մասին ես խոսում եմ։ Սա պիտի մենք ստանձնենք այս պատասխանատվությունը մեր հանդեպ լինելու օբյեկտիվ եւ անկեղծ։ Հիմա ես չգիտեմ, ես ամեն դեպքում կարող եմ մարդը զբաղվի ինքնախապեյությամբ, բայց դա արդարացված չի։ Ասելու, որ մարդը ի վիճակի չի հասկանա ինքը անկեղծ է, թե անկեղծ չի, դες բան չկա։ Մարդը եթե ուզում է, լավ էլ կարող է հասկանալ իր արարքը անկեղծ հավատքից է, թե սեփական եսասիրությունից։ Իսկ եթե մարդը հասկանում է, որ եսասիրության Ուղղակի պիտի չանի, փոխելու բան չկա։ չէ, ասենք լավ արկա չէ, բայց տարբեր մտածի համար Էհա ուրեմն պիտի անի նենց, որ իր եսը, իր էգոն դուրս կա մեջտեղից, ընդհանրապես։ Դե Անա ջան, նայես թե ինչի մասին է խոսքը։ Եթե ինչ-որ մեկի ես փող եմ տալիս, օգնում եմ, ես դա անում եմ ոչ ցուցադրաբար, անում եմ ուղղակի, որ ոչ մեկի դրա մասին չեմ խոսում։ Երբ որ ինչ-որ մեկի մի լավ բան եմ անում, դրա մասին չեմ շեփորահարում։ Նայես թե ինչի մասին է խոսքը։ Գիտես, եթե դրանից ինքդ քեզ լավ ես զգում, դա դեռ չի նշանակում դու սնափառության կամ ինքնագովության մեղքի մեջ ես։ Նորմալ է, երբ որ ես մեկին օգնում եմ, այդ մարդու դեմքին ժպիտ է գալիս, ես լավ եմ զգում, ասում եմ լավ բան արեցի։ Բայց դրանից ես իմ էգոն չի ավելի այսպես մեծանում։ Գիտեք, հոգևոր կյանքում այդ սխալ պատկերացումը կա, որ ինչ անես, ասա չէ, ես վատն եմ։ Չէ, դες չի, պետք է օբյեկտիվ լինել։ Լավ բան ես արել, ընդունի որ լավ բան ես արել։ Դա մեծամտանալու համար չի, դա փառասիրությամբ տառապելու համար չի։ Այսինքն մեզ համար, գիտեք, խնդիրը այսպես գերխնդիր չի, մենք փառասեր ենք, թե եթե նայ իմ առաջ խնդիրա դրված լինելու փառասեր, թե չլինելու փառասեր, ես ինչ էլ անեմ, չի ստացվի։ Ես եթե ինչ-որ մեկին օգնում եմ կամ փորձում եմ ինչ-որ լավ բան անեմ, ես չեմ դնում ի սկզբանե, բա որ ես հանկարծ դառնամ փառասեր։ Կարող է։ Բայց դա չի խանգարում, որ ես դա չանեմ։ Այո, ես կանեմ, բայց եթե կա նման մտավախություն, ես կփորձեմ դրա դեմ պայքարել։ Կփորձեմ որ ասել, որ չէ, այս ինչ որ դու անում ես, այդ քոնը չի։ Քո տված քո շնորհները չէ, Աստծո տված շնորհներն, Աստծո փառքի համար, քեզ խելոք պահի, հանգստացի, մի ոգևորվի, ինքնասիրահարվածությամբ մի տառապի եւ փառտուր Աստծուն։ Երուսաղեմ գալու նպատակը հենց զոհաբերություններ մատուցելն էր եւ եկեղեցուն հետ առնչվելն էր բանի նայեք բոլոր առաքյալները երբ որ գնում էին քարոզչության ու հետ էին գալիս Երուսաղեմ գալիս են մի տեսակ նաեւ հաշվետու լինելու համայնքին եւ եկեղեցուն որտեւ առաքյալները հավաքվում էին Աստվածամոր շուրջը
Քրիստոսի եկեղեցին այնտեղ էր, հիմքը մի տեսակ կենտրոնը։ Գալիս են այնտեղ եւ զորանալու, եւ իրենց ուխտը կապելու, եւ Աստված ամորը տեսնելու, եւ նաեւ քրիստոնյա մյուս իրենց եղբայրների հետ կիսելու իրենց հոգեվոր փորձառությունը։ Իսկ որ գրված է, չէ, որ Սուրբ Հոգով քրիստոնյաները ասում են, որ դες կապան սպասում են, եթե դա Աստծո կամքն է, որ ինքը գնար ձեր բանկարները, չի գրված, որ Սուրբ Հոգով ասում են մի գնա։ Չէ, ընդհանրապես ուզում ասի, որ այդ մարդիկ ունեին շնորհներ եւ այդ շնորհներով կարողանում էին տեսնել, թե ինչ է ստացվում եւ Աստված նրանց միջոցով զգուշացնում էր, բայց այդ զգուշացնելը նրա համար չէր, որ մի գնա, այլ պարզապես պատրաստ եղիր։ Երբ Հիսուսի կողախոցեցին, արյուն եւ ջուր ելավ։ Ինչու է ջուր։ Ցանկացած չէ, չի լինում այնպես, որ վերքից հետո, որ վերք է բացում, արյուն հետո ավիշ է, չէ գալիս։ Մարդու մարմնից այդ նույն չէ, նույն ինքը խորհուրդ ունի։ Արյունը դա Քրիստոսի արյունն է, որի հետ մենք հաղորդակցում ենք, ջուրը մկրտության ջուրն է խորհրդանշում։ Այո։ Ինձ հետաքրքիր է առաքյալների, որ ասեց առաքյալների, որ կվերածնվեն, նստեն 12 աթոռների ու արդեն կհասկանան, թե ով ինչպիսին է։ Այդ հետաքրքիր է փոխաբերական իմաստով, դա թե ինչ-որ ռեինկարնացիա կարող է հիմա։ Չէ, դες բան չկա, ռեինկարնացիայի բան չկա, այնտեղ չէ, նման բան չկա։ Վերածնվելը հոգու վերածնումն է։ Այո, եւ հարուցյալ մարմին ստանալու մասին է խոսքը, հարություն առնելու մասին է խոսքը։ Հարմը։ Հակոբոս առաքյալը դերերս որ եղբայրների շատերը մի ձգտեք ուսուցանող լինեն։ Իմացեք, որ մեծ դատաստան եք ընդունելու։ Բոլորս էլ շատ ենք յուրաչում։ Ինչի մասին է խոսքը։ Ավելի շատ պետքա ձգտել պահելու Աստծո խոսքը, քան թե սովորացնելու։ Ամեն մարդ չի կարող, գիտեք, մենակ սովորացնել, եթե դու սովորացնում ես, դու ավելի շատ պատասխանատվություն ունես այդ խոսքդ պահելու։ Նույն բանը, եթե ես մի բան սովորացնում եմ ու ես դա չեմ անում, այստեղ արդեն իմ դատապարտությունը շատ ավելի մեծ է։ Հետևաբար այստեղ խոսքը ընդամենը ոչ թե քեզ երևակայի որպես ուսուցանող, այլ քեզ ընդունի իբրև աշակերտ եւ անդադ սովորի։ Հա, Գևորգ։ Նախ Գևորգ ջան, բերած այդ օրինակը շատ լայն է, բայց փորձեմ ավելի կոնկրետ ու ավելի հստակ։ Ես լինեի կամ ես խորհուրդ կտայի, բայց խորհուրդ կտամ այն իրավունքով, որտեղ եթե ես լինեի, հաստատ եթե խոստացել եմ կանեմ, թեկուզ եւ նա ինձ դուր չի գալիս կամ չեմ ուզում։ Ես ընդհանուր էլի, եթե հասկանանք, եթե ինչ-որ առաջարկ եք արել, ես ասել եմ լավ կանեմ, այդ հոր ու որդու Այո։ Ինչի գնում, բայց ասենք ես եմ ասում եմ, որ չեմ գնում, հետո գալիս ասում եմ կներեք դեր ես այ փոշմանել եմ չեմ ուզում գա։ Ինչքանով է դա, երևի ազնիվ է ավելի շատ, բայց Այո, դա ավելի ազնիվ է, բայց նայեք, այդ երկու օրինակները, երբ որ Քրիստոս բերում է, որ մի տղային ասում է գնա աշխատի, ասում է կաշխատեմ ու կգնամ ու չի գնում, եւ երկրորդին ասում է գնա աշխատի ու ասում է չէ, հետո գնում է, դա իրականությունից վերցած երկու օրինակներ են, բայց ոչ նա է 100% ճիշտ, ոչ էլ նա։ Այս երկուսի մեջ այո, ավելի ազնիվ է այն տղան, ով ասում է չեմ գնա, բայց ի վերջո հետո զղջում է ու գնում է։ Բայց կա ավելի երրորդ տարբերակը, երբ որ դու ասում ես ու անում ես, բայց ընդհանրապես այս երկու օրինակների մեջ, եթե վերցնենք, ավելի ազնիվ է այս երկրորդ տարբերակը։ Ընդհանրապես, բայց դա չի նշանակում, որ բոլոր նման դեպքերում պետք է ասել, չէ, չեմ անի, բայց հետո անել։ Այդ օրինաչափություն չի։ Բայց ամեն դեպքում, եթե մի բան ստանձնել ես, պետք է անես մինչև վերջ։ Չէ, ի սկզբանե մի արա։ Կամ գիտեք, կարող է, գիտես, մարդկայինորեն, եթե հիմա տեսեք, հիմա
կարող է դու ինձ ինչ որ բան խոստանաս, հետո կասես դեր այդ կները իրապես տարբերակ չունենաս։ Այդ քո խոստումը պայելու կասես դեր ջան, հիմա կներես խոստացել էի, բայց SSS հանգամանք հիմա որևէ խնդիր չկա այդտեղ։ Որևէ խնդիր չկա, բայց ես ավելի դժվարությամբ այդ կներեսը կասեմ նման դեպքում, քան թե ինձ ավելի հեշտ է անել այն ինչ որ խոստացել եմ, քան թե գնալ ներողություն խնդրել, որ չեմ անի։ Այդ ավելի ինձ համար դժվար է։ Օրինակ ինչ-որ բան պետք է անես, բայց շատ բան ես ստանձնել, ու հասկանում ես, որ այդ ստանձնածը ոչ մեկի խոստում չես տվել, փաստացի, ինքդ զուտ քեզ ես ինչ-որ խոստում տվել, հասկանում ես այդ ստանձնածը չես հասցնում, որովհետև դու էլ չես գիտակցել, շատ բան ես վերցրել, ու չես կարողանում ժամանակին տեղավորես, ազնիվ է, չէ՞, ավելի հրաժարվել այդ մի բանից, որ գտնում ես։ Այո, իհարկե, իհարկե։ Քննարկեցինք, որ Աստված Պողոսի հետ Սուրբ Հոգով հաղորդակցվում է ու 5 գտակարանում նաև շատ այլ մարգարեների ու 5 գտակարանի անձանց հետ Աստված հաղորդակցվում, Մովսեսի հետ է միայն անմիջապես հաղորդակցվում Աստված բոլորի հետ Սուրբ Հոգով միապես։ Մարգարեների։ Բոլորի հետ Սուրբ Հոգով է Այո, այո։ Մովսես։ Չէ, նայած ում հետ ոնց։ Եղել է որի հետ անմիջապես, այսպես, հա, նույն հիշում եք Անկես Մորենու օրինակը, Հրեղեն Ամպիսյունի օրինակը, տարբեր մարդկանց հետ, այո, տարբեր մարդկանց հետ տարբեր կերպ է։ Աստված այդ սահմանափակումները չունի։ Բայց արդեն քրիստոնեությունից հետո Աստված յուրաքանչյուր մարդու հետ միայն Սուրբ Հոգով։ Այո, այո։ Այո։ Չի այլ կերպ։ Չէ։ Իհարկե ոչ։ Իսկ հնարավոր չի այլ մարդու միջոցով ինչ-որ կերպ հաղորդակցվում։ Այսինքն ոչ թե հենց ուղիղ միջոցով, այլ Հնարավոր է։ Հնարավոր է։ Սուրբ Հոգով կապված մի հատ այդ կարճ հարցերից ամենադժվարը կարող թեման այն համար քանքարների օրինակ որ մեկին տրվում է 1, մեկին 2, մեկին 5 քանքար ու շատ ասում են այդ Սուրբ Հոգու զորությունն է թե բարի գործերն են որ գնահատում են։ Չէ, դրանք բարի գործերն են, որ կրկնապատկում են, այո։ Սուրբ Հոգին որպես Այդ ճանապարհին Սուրբ Հոգին զորացնում է մարդուն, առաջնորդում է, բայց մարդը պիտի ինքը ինչ-որ բան անի։ Ինչքան շատ բարի գործ արես մարդը, այդքան Սուրբ Հոգին զորանում է։ Սուրբ Հոգին չի զորանում, Սուրբ Հոգին մարդուն է զորացնում ավելին անելու։ Այսինքն մկրտված ժամանակ մարդու մահանալու ժամանակ նույն Սուրբ Հոգին է ունենում։ Այո, այո։ Դուք ասացիք, որ Թոմա առաքյալը չհավատաց իր առաքյալների տվածավետիսին, որտեղ այդ ոգևորությունն ունենք տեսավ, իսկ Քրիստոսի համբարձումից հետո ի՞նչն է փոխվել իրանց մեջ, ո՞նց է փոխվել, որ հետո մարդիկ իրանց հավատացել են։ Քրիստոսի համբարձումից հետո չի փոխվել։ Քրիստոսի հետո, հարուցյալ Քրիստոսի հայտնություններից հետո, որտեղից հետո էլի Քրիստոս հայտնվեց առաքյալներին արդեն Գալիլեայի լճակի ափին, երբ որ իրենք դե Քրիստոս բացի այդ 40 օրերի այդ ընթացքում Քրիստոս անընդհատ հայտնվում էր իր աշակերտներին եւ ասում է զորացնում էր իրենց հավատքի մեջ։ Եվ այդ օրերին Քրիստոս նորից եղավ իր աշակերտների հետ եւ նրանց զորացրեց, ամրապնդեց հավատքի մեջ։ Դրանից հետո փոխվեց։ 8 անգամ հայտնվել է, չէ՞։ Ինչն է, ինչ առումով ինչն է փոխվել։ Ինչ դեպքում ինչպես է փոխվել։ Հետո երբ որ իրանք քարոզում են քրիստոնեություն, մարդիկ հավատում են։ Որտեւ իրենք իրենց քարոզածը պահում էին։ Դա է փոխվել։ Իրենք իրենց քարոզածին հավատում են եւ իրենք իրենց քարոզածով ապրում էին։ Այսինքն ցանկացած գործ որ անում եք, եթե ինչ-որ բան ասում եք, որ այդպես անում եք, այդ դեպքում էլ այդպես ավելի շատ մարդ կգա։ Այդ ինչ գործը։ Եթե ձեր խնդիրը որ ձեր հետևից մարդ գա, այո։ Իսկ Ադամին չէր տխուր։ Ադամին չէր տխուր։ Իսկ ով ասեց, որ Ադամը տխուր էր։ Աստված տեսա, չէ՞ որ տխուր է եւ կնոջ։ Չէ, Աստված ոչ թե տխուր էր եւ կնոջը ստեղծեց, Ադամը միայնակ էր։ Եվ տվեց օգնական ու Ու ճիշտ արեց։ Դա ասում է տխուր է։
Տխուր բառացի մեր պատկերացած տխրությունը չի անպայման, որ պիտի հասկանանք, նստած չէր լացում Ադամը, բնականաբար Ադամը կարիք ուներ շփման և փոխհարաբերության, որտև շփումի ու փոխհարաբերության մեջ է, որ մարդու կյանքը ավելի զարգանում է և մարդ ավելի երջանիկ է, նորմալ է մարդ էր, բա հիմա եթե դու մենակ ես մնում չես տխրում, վանականները մենակ չէին, Աստծո հետ էին, Համե իրենց մյուս դուստրերի քույրերի հետ Ադամն ու Եվան էլի աղջիկներ ու տղաներ ունեցան, բացի Ադամն ու Աբելն ու Կայենը։ Բայց այս անկեղծություն չէր համարվում։ Ոչ, որտեղ ուրիշ մարդ չկար, ում հետ պիտի ամուսնանային։ Պետք է նրանց անենք, որ մենակ է լինենք, մենակ չլինենք։ Կարելի է։ Վերջ։ Աղթենք։ Պահպանիած մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ սուրբ և պատվական խաչիքո, փրկյա, ազատյա, հերևելի և հաներևույթ թշնամվույն արժանավորյա գոհության փառավորելը Սայր և Սորդի և Սուրբ Հոգիտ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված ձեզ հետ շնորհ